ունել դրական փոփոխությունների շնորհիվ կամ արդյունքում հանգանալու են որոշ ծառայություններ։ Այդ մասին արդեն մեր հասարակությունը բարձրաձայնում է ատամնաբուժական ծառայությունները, որոնք որ պայմանականորեն կարելի է ծառայություն անվանել, դա բուժման ձև է։ Եվ այլ ծառայություններ, օրինակ արդեն բարձրաձայնում են անշարժ գույքի առևտրի ասպարեզում, բավականին շատ կազմակերպություններ կան, ռեալտորական, տանտորաներ կան, տեսակետական առումով, ինչն է պատճառը։ Ամեն դեկտեմբեր ամսին մեր ազգային ժողովում կառավարությունը մտցնում է մի շատ ծավալուն փաթեթ, օրենսդրական փոփոխություններ հարկային մեխանիզմներում, հատկապես հարկային և այլ նույնպես։ Այդ ամեն դեկտեմբերին պատկերացնում եք հսկայական փաթեթ, տարբեր սկզբունքային նոր բաներ, մարդիկ, հատկապես փոքր ձեռնարկության տերերը, խճճվում են և տուժում են հենց բարդությունից և անընդհատ շատ հաճախ փոփոխություններից։ Դա մեկ, դա ֆորմալ կողմ է։ Ըստ էության, գոյությունի հարկման երկու սկզբունք, հաստատագրված հարկում, հաստատագրված վճար և ըստ շրջանառության։ Այստեղ սկզբունքային շատ մեծ տարբերություն կա։ Այն աստիճանի, որ անհամատեղելի են այս երկու ձևերը։ Ուրեմն ըստ հաստատագրման, հաստատագրված վճար հարկման մեխանիզմ որպես։ Նշանակում է ըստ տարածքի, ինչքան տարածք է զբաղացնում, կամ որտեղ է գտնվում քո ձեռնարկությունը, ավելի շատ մարդաշատ տեղում, գոտիականությունից մի խոսքով, այդ ամեն ինչի արդյունքում մի թիվ է ստացվում, որը դու պարտավոր ես վճարել այս տարածքի համար։ Իսկ ինչքան շրջանառություն է, չի երևում։ Եվ դա հենց այն աղբյուրն է, որտեղ կորչում են հարկման ենթակա գումարները։ Շրջանառությունը պետք է հարկվի։